Որպես քահանա չեք կարող լինել այնտեղ, որտեղ պատշաճ է քահանաներին լինելու, այսինքն այո, խորանի վրա, այո, ատյանում, դասերում եւ ավանդատներում։ Հայր Շնորհք, ո՞վ է սա ձեզ ասել, որ ինձ փոխանցեք։ Հարսնիվորներ, գնացեք ձեր հարսանիքի, Ո՞վ է սա ձեզ, ոչ մեկ չի գնում տեղը։ Ո՞վ է սա ասել, որ ինձ փոխանցեք։ Եղբայր, ի՞նչ է նշանակում ով է ասել։ Հա, ես հարց եմ տալիս Ես փոխանցում եմ։ Ո՞ւմ ասածն եք փոխանցում։ Ասեցի, չէ։ Դիվանատան։ Ես ասեմ չեմ ընդունում սա։ Ով տվել է, տարեք հետ տվեք իրեն։ Դե մի դուք հիմա գնացեք իմ խոսքը իրենց փոխանցեք։ Չեմ ընդունում։ Դուք հարգեք։ Հարգեք։ Ես այդ կառույցը չեմ հարգում, ով որ այս թուղթը ուղարկել է։ Մենք վերջացրեցինք մեր խոսակցությունը։ Դե որ վերջացրեցինք, գնացեք այստեղից։ Սպառնում եք դուք օծյալ քահանային։ Բա ինձ ո՞վ է սպառնում, որ պետք է այստեղից։ Ես էլ եմ օծված։ Իմ օծումը ո՞վ է վերցրել։ Կներեք, իմ օծումը։ Ես քահանաներին հարց եմ տալիս։ Իմ օծումը ո՞վ է վերցրել։ Իսկ Մայրաթոռ Սուրբ Էջմիածինը Աստծո դեմ պատերազմ է հայտարարում։ Ոչ, ես Աստծո ծառա եմ ինձ համարում։ Դուք սադրիչներին ինչու եք հրավիրել։ Ովքեր են սադրիչները։ Ուզում եք ասեք, այս մարդիկ սադրիչ են։ Այս մարդիկ սադրիչ են։ Իսկ ո՞վ է այստեղի միակ սադրիչը։ Կարգավիճ եղած կաթողիկոսին չի կարող։